Գնացինք, հաջող ձեզ։ Չաթի տիրություն։ Հաջող ձեզ, ախպեր, հաջող։ Ես կարող արա չաթի տիրություն անես։ Այ ոչխար դու անաս, դու սրանից ես ասում եմ չեմ կարող տենամ։ Այ անասուն, չեմ կարող տենամ, չեմ կարդեմ, այ լամինատ։ Այ դամաշնիկս ծծես։ Այ դամաշնիկս ծծես։ Չեմ կարող տենամ։ Ասում է դոբրիները պակրուգու տենանք ԱԿՑԿ-ԲԱԿ-ի վերաբերյալ ինչ կասես։ Ոչ մի բան չենք ասում։ ԱԿՑԿ-ԲԱԿ-ի պեպապետակ է։ Հա։ ԱԿՑԿ-ԲԱԿ-ի պեպապետակ է։ Ջուպպա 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 ջուպպա։ Всё, всё, ասում եմ, всё, հաբա հաբա, ասում եմ, ջուջուբա դիսկ, every movie, come on, barbecue, no backs in the backs։ Հզորություն հայի, հայի տականքն ուրիշ է Նիկոլին պատժողը ծնվել այս ընտանիքում։ Ա, ես չունեմ ոչ քուն ու դադար, ау ես жизни ворам, смерть мусорам։ Հալալա ինձ չէ, ջոգում եք էսի մուժի կեսի կեսն էլ չի, ես էլ զարթնեմ նոր, հələ նոր ա զարթնում հայ ուժը։ Հայ ուժը զգացեք, պապից վախեցա, որը սարը սպասիկ։ Պապից վախեցա, որը սարը սպասիկ։ Մանվել։ Էլի բաց, հələ տես ինչ լավ բան եմ։ Լսի, լավ, լսի, Մանվել, հիմա լսում ես ինձ ուշադիր։ Ավելի ուշադիր, քան անցյալ անգամ։ Էլ չփորձես այդպես բաներ ասես, օքեյ, հարգանքով ես ինձ վերաբերվում, որովհետև ես քեզ հարգանքով եմ վերաբերվում։ Էլի Մաքս ջան, լսի ուրեմն ինչ եմ ասում։ 15 ջոգում է, չէ՞ իշքան ջահելություն կա։ Գիտես, սա աշտարակը դաժե ունեմ ընկերներ, որ կարան քո ախից գան, ախպեր։ Մի վարգան են, մի հատ ծնգստեմ, քեզի կարան վերացնեն, ախպեր։ Դրա համար մոտիկ ինձ բարեկամ ես, չեմ ուզում քեզի ռիսկի մի հատ շուտ վերացնեն, ախպեր։ Մի հատ ծնգստեմ, ախպեր, մի վարգան չի կարջ քեզի վերացնելը։ Կասեն, ախպեր, լարի նստեք, մի հատ երթան գովազդան անելու, քեզի տանեն մի հատ ճակատից է, պիու կանեն կբերեն։ Արա, ես Անգրագետ են, չեն կարողանում կարդան ու ծիծաղում են։ Մի հատ էլ ինչ անեմ, ինչ անեմ, ես ինչ կարամ Լսի, անեմ։ մեկ էլ ասում են, մեր տղը եկավ ստեղ վիստուպատ եղավ։ Ինչ կա վիստուպատի։ Մեն էլ խո անգրագետ չի, լավ, էս երկու տղեկին անգրագետի տեղ եք դրել։ Մեն էլ խո այնտեղ կարդում ա։ Մի քիչ շնորհք ունեցեք։ Կամ էլ քո բաները ջնջի, вообще թող ոչ մի մեկնաբանություն չգրեմ։ Իա, ես չեմ կարող այդպես, մարդիկ նվերներ են գցում։ Ակտիվս կընկնի, դու մի նայ, հայ Մефինը, թող ես փող աշխատեմ։ Կապ չունի, խի անպատվեն, անինքնասերեր իրանք։ Ինչ ա։ Աղվեսի ձակ։ Մանվիլ ջան, էլ է Տարիյանն է։ Այ ախպերիսի խաղալիք չի, ոնց որ սաղ ա։ Տարիյան, ընկերիս որ դու ցես բռնի։ Երեխան ինչ ա, Մանվիլ ջան, Տարիյան, այ ախպեր։ Փրկեք էս աղվեսին, այ մեռնեմ դեզի, տարիք Մանվելի ձեռից ա։ Իդ ու դու քեզ շարի, այ ախպերը։ Գրեֆ են արե։ Իա, բան չկար գրեֆ անելու, աղվեսի ձակ է։ Կարող ա նամյոկ ինարի։ Գազանոցից փախել եմ, գնացը բռնել եմ։ 100 տարեկան եկել ես մեռնեմ քեզ։ Նա խարցրա։ Տեսար, ամեն օր թազա բան ցույց եմ տալիս, վաղը ուրիշ բան եմ ցույց տալու։ Անդրեյան, հա, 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 ես չեմ վախենա, դու դինոզավրը բեր ես ցույց տաս, живой, հա։ 100 տարեկան։ Երեխեք, մի հատ մի բան գցեք իրա մոտ, էլի ախպերական, դայմոն մի բան գցի, էլի ախպերական։ Ամելի ապրես։ Լավ, ես Իրենք սապը ներեք, սապը, թե սապը տանում, սապը ներեք, չի կարող։ Ապրես Դայմոն ջան, ապրես, մեռնեմ կսրտի։ Վարդան ջան, ապրեք։ Ապրեք։ Մեռնական պարում։ Իրեք տապը երեք, տապը, տապը, տապը երեք։ Լավ, էլի կարտոշկեն արա կամ չգիտեմ, այդ նավակ արա։ Կամ է 100 հատ ժիմ արա։ 100 հատ չեմ կարա, բայց մի 50 հատ կարող եմ։ Սխալ ուրա Մի հատ օրին ես քեզի բան եմ, ադաժում եմ արա, ես էլ 100 հատ եմ ասում։ Է, ախպեր, գրազ ասա, 100 հատ անեմ ժիմ, 100 հատ։ Դու ադաժումինաց պետք չի ընդհանրապես։ Բացի մի ասում եմ։ Մնացել ադական ձենը բացին կարելի է մեկը պիտի մի ռաունդ էլ պարել ժավակ։ Էն կինոն տեսել ես, որ ցուլիկեն տարան, ցուլիկը տարան, ցուլիկը։ Էն դու գիտես, որ մեջի մարդն ես, տոշնի, նման ասնում են։ Ուրցիկները ակտիվացեք լայքերով, 30 վայրկյանին պերչատկա դրեք։ 30 վայրկյանին պերչատկա, որ մանվելին կրենք։ Ժող ջան, սկան դեմետ ասում եմ, սկան վախտ կարել են ինձ, հիմա էլ չի կրվելու։ Այ նա նա նա, ես քեզ սիրում եմ, օր ու գիշեր առանց քեզ կյանք չունեմ։ Աստված ջան, մի քիչ էս աղջիկան խեր տուր, թո ձենը փագել է։ Քուրիկ ջան, ձենը փագե, դագրավ ձենը չեմ ուզում լսեմ։ Այ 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 ո՞րն ա, այ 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 Մի արա այնպես բան, քուրիկ ջան, գլուխս տեղից ցավում ա, դասը տալիս ես դու։ Ապրես, ապրես Մարգարիտա ջան, քուրիկ ջան։ Հա, քուրիկ ջան, լոմկվար։ Միշտ ես եմ լոմկվում։ Հեսա տենամ քանի խաղ ես դիմանում ինձ, դե փորձես փախչես։ Տենամ ինչքան կարաս կրես։ Փախնել։ Հա, տենամ հեսա, տենամ հեսա ինչքան ես դիմանում։ Արա, Լայվ։ դու բնիկ ո՞րտուց ես։ Դու պարի, պարի, երգը դի պարի, ես հա երգ եմ միացնում։ Արա, դու ասում եմ բնիկ ո՞րտուց ես որ։ Հա? Բնիկ ո՞րտուց ես որ։ Մեր տանից, ախպեր։ Հա? Մեր տանից։ Արա, բնիկ ո՞րտուց ես, որ գյուղից ես ծնվել։ Ես գյուղից չեմ ծնվել։ Արա, դա քաղաքի անունը։ Ինչ կա, ախպեր, ես։ Լավ եմ սարատանեմ, դու ասա։ Ա, նորմալ, ջիգա ջան, հանկարծ չմտածես, հա, որ ես քեզ կրվեցի, դու ինձնից բեսամ տղա ես, ջոգի, հանկարծ էս բաներ վնուշած չանես, չի կարող։ Բայց ես քեզ տես բան ասեցի։ Ես իմ մնում էր մի հատ էլ տես բան ասիր, հա։ Բրատ, դու կարող է պրոբլեմ ունես։ Մտել ես TikTok-ը մի քիչ։ Ախպեր, վեր պրոբլեմ ունես, ես TikTok-ից հեռու մնա, էլի։ Ես մտել եմ նորմալ մարդ, մտել եմ նորմալ մարդ, քո հետ խաղամ, դու էլ ստե չգիտեմ ինչեր ես ասում, ստե իմ մոտ գրում են իմ վրա կայֆավատ ես եղնում, կայֆավատ ես եղնում։ Հա, այդ գրողները մի հատ ավելի մի հատ հարց տու, էլի։ Քեզի գրում են, որ այդ կայֆավատ եմ ելնում, ինձ ես հարցնում, այ ախպեր։ Իա, չհասկացա։ Ինձ էլ գրում են, որ ես Ինչ կա չհասկանալու, ցավդ բան է, մտել ես նորմալ խաղ ես քո տղամարդն եմ, հա։ Չես խաղանում, չես խաղանում, արի դուրս գանք իրարից էլ չխաղանք։ Վա, էսա, շալվարից փողքը ճղում եմ։ Նայ, նայ։ Որ դու ինձ հետ չխաղաս։ Հլա դրա սա համարը դու ուղարկի։ Հլա սա։ Լավ թող։ Հլա սա համարը Լսի նայ, կարաս հլա համարդ ուղարկես։ Համարդ կարաս ուղարկես։ Հա, հետո, էսա ուղարկեմ ազիզ։ Անունդ ո՞նց էր։ Արտյոմ անունս, հլա համարդ ուղարկի։ Տյոմա մա բան, հա, դե տենց էլ դու ես։ Հա, մտի լիչկա հլա համարդ ուղարկի, հեսա քո հետ մարդ կկապնվի։ Վա, էսա։ Բուղերը հելան։ Բարի օր, ախպերս։ Բարի օր։ Էլի մի հատ դու եկար ասես իմ ձևով։ Բարի օր ախպերս։ Բարի օր ախպերս։ Ախպերս հիմա չեմ հարցնելու հիմա ինչ ես լսում, որովհետև հիմա ինձ հետաքրքիր է, Մանվել ջան։ Դու ոնց ես հայտնի դառել։ Հայտնի ենք ես։ Հա։ Բանդաժից։ Բանդաժից հայտնի դառա՞ր։ Հա։ Ուրիշ ձև չէ։ Չէ, մեկը Ֆորդի բան, լամպուշկից։ Ֆորդի լամպուշկից շատ տարբերվող ճաշակ ունի։ Էս արևը չի խանգարում։ Լավ ենք երևում։ Կարևորը էդ ա։ Հիմա նայ, ախպերս։ 1500։ 1500 հոգի։ 1500 էդ են նայում։ Հիմա ախպերս, լավ, չէ, չեմ հարցնելու ինչ ես ասում, որովհետև հիմա ինձ հետաքրքիր է դու որ երկրներն ես ուզում գնաս լողանաս, հանգստանաս։ Լոս Անջելես։ Խի Լոս Անջելես պես կա հանգստանալու լավ տեղեր։ Եղել ես Լոս Անջելես։ Քանի անգամ։ 19 անգամ։ 19 անգամ եղել ես։ Մեր ախպերը շատ լավ ու տարբերվող ճաշակ ունի, մի հատ ինչ բոց բան կկրակես, սաղ մեռնի։ Քո ձևերով, գնաց։ Կովի 4 պնդուկ։ Շատ սպանող ու տարբերվող դիտից միտից ճաշակ ունի, բա չեմ կասեմ, շատ լավ ճաշակ ունես ախպերս։ Քեզ լավ որ հաջողություն, բայց էլ մի հատ պաչիկներ այնտեղ ղրկի։ Այնտեղ ղրկի։ Թե ոնց է ասում, Զատիկյան։ Զատիկյան, տես ինչ եմ ցույց տալիս։ Дорогие друзья, Белый Макс здесь, смотрите, я купил новый рейндж белого цвета, и я сейчас делаю фристайл про этот рейндж. Поехали! Flow, so, белый рейндж, белый Макс, белый бумер, белый рейндж. Мы сейчас находимся где-то там вдали. По-любому белый рейндж. Посмотри. Вай. Բա հետո ընկեր, Ֆրայսիա, Ֆրայսիա։ Ասա։ Մի բան ասա։ Ո՞րն է։ Դու էլ ասա։ Արի բերենք է հապ։ Հանգիստ կի։ Ինչ ուտեմ, բայց ախպեր, բան չկա։ Կոֆե ուտեմ։ Լավ, արա մի արա, արա։ Ինչ անեմ։ Կոֆեից մի քիչ ուտեմ, տուր ախպեր։ Ուտելու բան։ Գազանի խորոված ժողովուրդ։ Արամուշի բուրջլու։ Էդ ինչ ա, Զատիկյան։ Արա ընկեր, չգիտեմ, նմանցնում եմ էլի, տենց մոտավոր ոդկա Red Bull պեչենի, ասի կարող ա կայֆը բռնեմ։ Մանվել ես ոնց է խմում ես։ Զատիկյան, էդի արա՞ղ ա։ Չէ, սոկ եմ խմում, եվա։ Ջա, ես ժոգի չայ էր խմում։ Չէ։ Ախ, երկրորդը։ Անուս, անուս։ Զատիկյան, ի՞նչ կա ուտելու մոտդ այդտեղ։ Տո ոչ մի բան, Մանվել ջան։ Բայց ես մի հատ քեզ որ բան ասեմ, կընդունես։ Կլինի ուտելիքները չուտենք լայվով։ Իմ մոտ բեսպրիդել ա։ Հասկացանք բեսպրիդել ա, տենց է գիտենք։ Բայց կյանքը պիտի չարվի։ Մեկ էլ Մանվել ջան, քո խոսքը շատ երեխեք են նայում, մեռնեմ քեզ։ Ամեն մի միտք արտահայտելուց առաջ պիտի Սպասեմ քու տատի տալուց վիշվասկի ծնունդ, թուրքի թուլա։ Ես իրա հետ, ես քեզ խոստանում եմ, որ իրա հետ խոսելու եմ անպայման։ Վիշվաս դու քո եկրի մեջն ես ասե, ես ըմպես պտենեմ որ տամ տատի, որ ես երեխու հարսիկի փողը վերցնեմ։ Յուզեր, մի րոպե մի բան ասեմ։ Իմանաս ու քու թուլեկդ, քու կանը դեղ ավել պագաս խոսանք սեն կիսաբաց, այո, կիսաբացը ամոթ չէ, կիսաբացը տեսել եմ դաստիարակածս երեխեն, ոնց է սա Հայաստանը գիտե ու սա Լեննագանը։ Յուզեր, նախ ասեմ քեզ, ես էլ եմ ասում, դու Այդպես ոչ մի ծնող կա, եթե կնահատ ուժ է, ես ասեմ որ մեն հալալ է քեզի, Նայդյա, դու թե վերջի ձևով պատասխան չկաս, ալամ աշխարհ իմ են ամենալավը է, ես քեզի հետ օրը Պատկերացնում եք, Բարթլը մի րոպե հանգստացի։ Մի ամիս լավ կուրախանաք։ Որ առավոտից իրիկուն նստած կոմենտ եք գրում, հեսա, ձեզի լավ թեմա եմ տվել։ Մի ամիս նստեք, ուրախանաք։ Տենում եք։ Դուք ուրախացեք, մենք էլ ավելի լավ ծաղկենք։ Այնքան ջղայն ասած եմ, չեք պատկերացնի։ Այ կասկոն որտեղ է պետք գալիս։ Այսի ծռվել են, այն ռամե են ասում, ինչ են ասում, եկել է պոգրիշկին է խփել։ Միշտ է բաներ, իրանց Ախպեր, ես փող եմ աշխատում, փող եմ աշխատում։ Կապ չունի։ Որը տան պատվում է, փող ես աշխատում, տղա։ Կոմենտները փակի։ Բա այդ եմ անում, մի խոսա։ Խայտարը կարել ինձ ամբողջ աշխարհով։ Լսի, եթե դու ամաչում ես, դու կարող ես հենց սկզբից փակել, իրանց այլասերված բառերը չհասնել, ես էլ չկարդայի։ Հենա փակել եմ, էլ ոչ ոք էլ չեն կարող կոմենտ գրեն, վերջ։ Եթե իրանք մեն ունեն, թող եթան իրանց մորը ասեն, շանձակեր։ Всё, վերջ, փակել եմ։ Կարան մենակ նայել։ Աշտ մամայիդ վրա вообще չգոռաս։ Եղավ։ Ախպե, ես եմ Եղավ, եղավ, հա, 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 եղավ, եղավ։